Դերասանուհի Օֆելիա Զաքարյանը այս շրջանում նկարահանվում է Շիրազի Վարդը հեռուստասերիալում։ Թերթկետեմ Life-ը դերասանուհու հետ զրուցել է ինչպես հեռուստասերիալի, այնպես էլ անձնական կյանքի դստեր ու ամուսնու մասին։ Օֆելիան առաջին մասնագիտությամբ ռեժիսոր է, թեև պարբերաբար ներկայանում է նաև որպես դերասանուհի։ Խաղացել է Որոգայթ, Եդեմի Գաղտնիքը, Անծանոթը, Խաչվող հետքեր հեռուստասերիալներում։ Նա նկատեց, որ իր մասնագիտություններն իրար օգնում են։ Դերասանի աշխատանքն ինձ համար կարծես հոբի լինի։ Ռեժիսորի մասնագիտությունն ինձ օգնում է որպես դերասանուհու, դերասանի մասնագիտությունը որպես ռեժիսորի։ Երկու դեպքում էլ հակառակ կողմից նայելու հնարավորություն եմ ունենում, ասաց Օֆելիան ու հավելեց, որ ավարտել է նաև Գեղարվեստի ակադեմիան։ Նրա խոսքով նկարչուհու մասնագիտությունը ևս իրեն օգնում է թե ռեժիսորայի, թե դերասանական աշխատանքի մեջ։ Օֆելիան ամուսնացած է արդեն 3 տարի, դուստրը շողերը, 1 տարեկան 9 ամսական է, փոքրիկն ամբողջությամբ փոխել է մայրիկի կյանքը, անվան ընտրությունը ծնողները պատահական չեն արել, մայրիկն ասում է դուստրը դարձավ իրենց կյանքի շողերը, նաև բարի բուն իմաստով։ Օֆելիան ուշ տարիքում է ամուսնացել և մայրիկ դարձել, ես միշտ ժամանակ չեմ ունեցել, 3 ինստիտուտ եմ ավարտել, աշխատել եմ։ Մեծ տարիքում ավելի հասուն ես որոշում կայացնում, բայց երբ ուճուրը ծնվում է, հասկանում ես, որ ուշացել ես։ Կուզեի ավելի երիտասարդ տարիքում ինքը լիներ իմ կյանքում։ Մինչև երեխայի ծնումն ինչ էլ անես, կյանքը դատարկ է, երբ նա արդեն կա, կյանքը իմաստավորվում է, դու հասկանում ես, հանուն ինչի ես անում, արդեն մենակ չես ու միայն քո առաջ չես պատասխանատու։ Կա մի փոքր էակ, որին Աստված տվել է քեզ, պետք է իրեն նվիրվես։ Երեխա պահելն աշխարի ամենաբարդ, բայց եւ ամենալավ բանն է։ Կարծում եմ կնոջ առաքելությունը հենց մայրանալու մեջ է, ասաց դերասանուհին, որը ցանկություն ունի երկրորդ անգամ մայրանալ։ Ես ուզում եմ էլի երեխաներ ունենալ, սեռի նախընտրություն ոչ ես, ոչ էլ ամուսինս չունենք, ինչպես Աստված կամենա, այնպես էլ կլինի, ամեն դեպքում խոսքը դեռ այս էտապի մասին չէ։ Ժամանակի մեծ մասը Օֆելիան անցկացնում է դստեր հետ, նրա խոսքով շաբաթական առավելագույնը 2 նկարահանման օր է ունենում։ Այդ օրերին երեխային թողնում է մայրիկի խնամքին, նա մեծ սիրով մնում է մայրիկիս մոտ և խնդիր չի առաջանում։ Մյուս դեպքերում ժամանակիս մեծ մասն իր հետ եմ անցկացնում, սիրում ենք խաղալ իրար հետ, զբոսանքների գնալ, աղջիկը շատ է սիրում մուլտֆիլմեր նայել, ես էլ օգտվում եմ առիթից ու այդ ընթացքում այլ գործեր անում։ Օֆելիայի ամուսինը Դավիթը երկար տարիներ աշխատել է հեռուստատեսությունում որպես ռեժիսոր, սցենարիստ, պրոդյուսեր, հիմա այլ բնագավառում է աշխատում, զույգի միջև 12 տարվա տարբերություն կա, Օֆելիան նկատեց, որ դա արդեն մի սերունդ է և հետաքրքրությունները հաճախ տարբեր են լինում, բայց դա իրենց չի խանգարում, իր բնորոշմամբ ավելի հասուն դատող ամուսնուց դերասանուհին միշտ սովորում է։ Ամուսինս ավելի հասուն է, ես ավելի թեթև, թե ճաշակի, թե երաժշտության, թե ֆիլմերի առումով տարբեր ենք, բայց դա հակասություն չի առաջացնում, ես իրենից շատ բան եմ սովորում, մեր ընտանիքի մեծն է, շատ ավելի կարդացած, ավելի շատ բան գիտի, ես ամեն ինչ իրեն հարցնում եմ, խորհուրդ եմ լսում, որովհետև փորձառու է, ընդգծեց նա։